Այն ամբողջությամբ տեղավորվում է Հայաստանի տրանսպորտային ռազմավարության և ապաշրջապատման տրամաբանության մեջ, իրականացնում է Հայաստանի Հանրապետության կառավարությունը աշխատելով Միացյալ Նահանգների գործընկերների հետ։ Դուք տեղյակ եք, որ դրա հետ պայմանավորված նաև ուրեմն կազմակերպություն է հիմնվել, որտեղ Հայաստանի Հանրապետությունը և Միացյալ Նահանգները ունեն մասնաբաժիններ, և այդ կազմակերպությունը առաջիկայում շարունակելու է աշխատանքը թրիփի իրագործման, այդ թվում նաև բուն շինարարական աշխատանքների մասով։ Մենք քաղաքացիներից ստանում ենք ահազանգ բողոքներ, որ միջամայրքային ճանապարհները հատկապես այս սեզոնին անցրելից հետո բավական վատ վիճակում են, իրենց մեքենաներն են ջարդվում, սա է որակը, և թրիփի իրագործման դեպքում արդյոք ճանապարհաշինական ամբողջ բլոկը նախարարության պատասխանատվության մեջ կողեր լինելու և ինչպիսի ռիսկեր է առանձնացրել այս առումով։ Նաև Հայաստանը խոշոր ենթակառուցվածքային նախագծերում հաճախ ներգրավում է տասնամյակները, օրինակ հյուսիս-հարավը նկատի ունեմ, այս փորձը հաշվի առնելով ինչպես եք պատկերացնում Հայաստանի ներգրավվածության արդյունավետությունը թրիփի մասով։ Շատ լավ, թրիփի հետ կապված արդեն հարցին պատասխանեցի, պատասխանին ավելացնելու բան չունեմ։ Ճանապարհների հետ կապված մենք ռիսկեր չենք տեսնում այդ նախագծի իրականացման համար, եւ եթե նույնիսկ որոշակի ռիսկեր լինեն, դրանք կառավարելի ռիսկեր կլինեն, այս պահին ռիսկեր չկան։ Ինչ վերաբերում է ճանապարհներին, ապա պիտի ասեմ, որ 2018 թվականի ընթացքում 18 թվականից սկսած մինչև այս պահը մենք շուրջ 5000 կիլոմետր ճանապարհ ենք կառուցել, վերակառուցել Հայաստանի Հանրապետությունում, եւ այդ ճանապարհների որակական ցուցանիշները բավարար են մեզ համար, մասնավորապես արդեն նաև պետական լաբորատորիայի ուրեմն գործուն մասնակցությամբ այդ որակական ցուցանիշները բարելավվել են եւ դեռ կշարունակեն բարելավել։ Քաղաքացիների դժգոհությունը կարծում եմ կապված է չկառուցված ճանապարհների մասով, որտեղ Հայաստանի Հանրապետության ճանապարհային ցանցը շատ ավելի երկար է, քան իմ նշած 5000 կիլոմետրը, բայց ուրախությամբ կուզեմ արձանագրել, որ մենք եւ պետական համաֆինանսավորման ծրագրով եւ պետբյուջեի միջոցներով ենք աշխատանքներ իրականացնում ճանապարհներին եւ հույս ունեմ եւ վստահ եմ, որ Հայաստանի քաղաքացիների համար այդ փոփոխությունները ակնհայտ են, ակնառու են, հաճելի են եւ իրենք մի բան արդեն սովորել են այդ փոփոխություններին, ինչը դրական է։